Ժամը 12-ին նշանակված էր Սամվել Բալասանյանի հանդիպումը Հայ ազգային կոնգրեսի ներկայացուցիչների հետ։ Հյուրընկալվողները տեղում էին, միայն թե հրավիրյալները չներկայացան, հանդիպումը չկայացավ։ Որևէ հանձնավորություն տվյալ կուսակցությունից Գյումրու զարգացման հնգամյա ծրագրի քննարկմանը չի ներկայացել։ Չնայած պատշաճ ձևով նրանց ծանոթվել է եւ նաեւ SMS հաղորդագրություն է ժամանակին ուղարկվել։ Իսկ չներկայանալու պատճառների մասին ոչինչ ասել չեմ կարող, քանի որ ծանոթվելուց հետո չեն տեղեկացվել, իրանք երևի կմեկնաբանեն։ Այնուհետ ներկայացան Հայ հեղափոխական դաշնակցության անդամները, բայց ոչ լրիվ թիմով, սակայն դա չէր նշանակում, որ կուսակցությունը դեմ է համագործակցելուն։ Նշվեց, որ կուսակցությունն ամբողջական կազմով ու Գյումրու զարգացման իր ծրագրով հանդես կգա հանրային քննարկմանը։ Թվակազմով ավելի շատ անդամներով ներկայանանք եւ ավելի բաց ու ակտիվ քննարկում կազմակերպենք Իշխան մեր քաղաքի եւ չենք էլ ուզում անմասն մնանք այդ ծրագրի քննարկումից։ Հիմա ճիշտ ասած մենք նոյեմբերի 1-ին երեքշաբթի հենց ժամը 1-ին է Մասնակցել։ Հա, շատ լավ է, շատ։ Մեկից ձեր առաջարկություններով մասնակցել։ Ժամը 15-ին հրավիրված էին քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամները, բայց սպասելիքներն իզուր էին, տվյալ կուսակցությունից եւս ոչ ոք չներկայացավ։ Օրը հասել է, որովհետեւ մենք զարգացման մասին սկսենք մտածել։ Այսօր իհարկե ցանկալի է, որ բոլորը մասնակցեին այս հանդիպմանը, որովհետեւ այս հանդիպումների շարքը պատահական չենք ընտրել, որովհետեւ բոլորի հետ հանդիպենք։ Խնդիրը կայանում է նրանում, որ մենք կարողանանք բոլորի կարծիքները հասկանալ, ոչ միայն այն կուսակցությունների, որոնք մասնակցեցին ընտրապայքարին, այլ նաև հասարակական սեկտորի, նաև քաղաքացիների, որովհետեւ մենք հանրային քննարկման ժամանակ ուղղակի կարողանանք ունենալ այնպիսի մի նախագիծ, որը տնենք հետագայում հաստատման բավականին նիստով եւ դրանով կարողանանք հնգամյակի ընթացքում աշխատել։ Վերջինը քաղաքապետն ընդունեց Գյումրեցու ոգի կուսակցության ներկայացուցիչներին։ Նրանց հետ հանդիպումն առավել երկար տևեց։ Նախ ներկայացվեց Գյումրու զարգացման հնգամյա ծրագիրը, որը կազմվել էր Բալասանյան դաշինքի կողմից, ապա կուսակցության ներկայացուցիչները հանդես եկան առաջարկությամբ։ Գյումրու զարգացման հնգամյա ծրագիրը պետք է կապող ուղղակ հանդիսանա Գյումրու տեսլականի հետ, նշեց Արմեն Ներսիսյանը։ Տեսլականով պետք է երկարաժամկետ բացահայտվի, թե մենք ինչ քաղաք ենք ուզում տեսնել երկարաժամկետ։ Այս ուղղությամբ մենք առանձնացրել ենք 4 ուղղություն եւ ուզում ենք, որ անպայմանորեն հաշվի առնենք։ Առաջինը վերաբերում է քաղաքի թիրախային ուղղություններից առաջինը քաղաքի բնակչության չափի ֆիքսումն է։ Մենք պետք է իմանանք, թե ինչ ժամկետում ինչքան բնակչություն ենք ակնկալում Գյումրիում եւ Գյումրու ենթակառուցվածքների ինչ բնակչության համար բոլոր հաշվարկները ցույց են տալիս մասնագիտական 300,000-անոց քաղաքի համար բոլոր մակրո տնտեսական ցուցանիշները ցույց են տալիս, որ հնարավոր է բավարարել։ Դա եւ միկրոշրջանացման արդյունքում խմելու ջրի, էկոլոգիական վիճակի եւ այլնի մասին է։ Քաղաքի կարգավիճակի հաստատում, նոր հատակագծի կազմում, ներուժի ռեալ գնահատում եւ օգտագործում։ Սրանք այն հիմնական խնդիրներն էին, որոնք մատնանշվեցին Գյումրեցու ոգի կուսակցության ներկայացուցիչների կողմից եւ առաջարկվեց ներառել ծրագրում։ Ոչ թե միայն պետության կամ համայնքի վրա թողնի այդ ծանրություն, այլ նաև կոմպլեքս հյուրանոց լինի տուրիզմի նույն զարգացման տրամաբանության մեջ, որովհետև այսօր Արթուր Ալեքսանյանի, ասենք նույն Արթուր օլիմպիական չեմպիոնի մասին եք խոսում, նույն Արթուր Ալեքսանյանի մարզումը դիտելը կամ չգիտեմ Արթուր Ալեքսանյանի հետ ճաշարանում հաց ուտելը զբոսաշրջիկի համար կարող է լինել մեծ պատիվ կամ չգիտեմ մի հատ հետ է նկարվելը, այդ ամեն ինչը եթե մենք չենք կարողանում օգտագործել ընդհանուր մեկ փաթեթային լուծման մեջ, ինձ թվում է գալու է պատասխանը սովորաբար ստանդարտ պատասխան, որ միջոցներ չկա բյուջեում։ Սամվել Բալասանյանը հորդորեց կուսակցության ներկայացուցիչներին կազմել Գյումրու զարգացման տեսլականը, որը հավանության արժանանալու դեպքում կուղարկվի կառավարություն։ Հիմա կառավարության ղեկավարը ուզել է։ Այսինքն ոնց ենք տեսնում այն կոնցեպտները, որ դուք ասեցիք, հիմնական։ Այսքանով ավարտվեց Գյումրու թիմ ընտրություններին մասնակցած կուսակցությունների ընդունելությունն, առաջիկայում տեղի կունենա Գյումրու զարգացման ծրագրի հանրային քննարկումը։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, Այսօր։